Հաշա չէի կարծեր, թե կյանքդ փրկողին դեպի մահ կուղարկես, սա ազնվություն չէ։ Նա գրեց այս տողերը և աքսորավայր Այաշից ուղարկեց պոլիս Թալյաթին, սրտի խորքում փայփայելով հերթական միամի թույսը։ Եվդոքսիան կինը անմիջապես նամակը տարավ Թալյաթի ապարանքը և հանձնեց նրան։ Նույնիսկ Թալյաթի կինը իմանալով եղելությունը աղաչեց ամուսնուն փրկել այդ մարդու կյանքը։ Չէ որ տարիներ առաջ հենց այս մարդն էր փրկել իր կյանքը, առաջին անգամ, երկրորդ անգամ դականի Գրիգոր Զոհրաբը։ Հաշան ցինիզմի ակնհայտ ցուցադրությամբ բյուրատիտի կնոջը և իր սեփական խանումին պատասխանեց, Էնվերի հրամանն է, ոչինչ անել չեմ կարող։ Մինչ Եվդոքսիա Շիշմանյան բյուրատը կարկամած և ապշած մնաց Թալյաթի դղյակի դռների մեջ, փորձելով հասկանալ, թե ինչ ահավոր որակներ պիտի մարդ ունենա այսքան անաղուհաց լինելու համար, Օսմանյան նախարարը հեռացավ իր սենյակը, հիշելով իր կյանքը Աբդուլ Համիդի անխուսափելի դատաստանից փրկելու համար բյուրատի թափած ջանքերը, մտքի մեջ հավանաբար քրթմնջած և անխելք հայ համարեց նրան։ Թալյաթը մինչև վերջ էլ չհասկացավ, թե ինչու այս մարդը չճանաչելով իրեն, վստահեց, անգամ սեփական կյանքը վտանգեց իր համար։ Թալյաթին փրկելուց 15 տարի անց բյուրատը Այաշում մահվան ուղարկված էլի կարծում էր, որ եղածը թյուրիմացություն է և որ Թալյաթը վստահաբար տեղյակ չէ այս ամենի մասին, և ինչ ապրեց իմանալով, որ հենց Թալյաթն է ցեղասպանության մեծ դերակատարը։ Երևի մեղքի անտանելի մեծ զգացում ամբողջ հայության հանդեպ, և ափսոսանք ու ցավ 15 տարվա վաղեմություն ունեցող դեպքի համար, իսկ դեպքը հետևյալն էր։ Կահիրեում ապրած տարին 1900-ին Սմբատը նամակ է ստանում Ալեքսանդրիայում բնակվող իր ընկերոջից Կարապետ Միլոշյանից, որտեղ խնդրանք կար նամակաբերին ամենայն օժանդակություն ցույց տալ, պատասպարել նրան, քանի որ վերջինս Համիդի վարչակարգի կողմից հետապնդման մեջ էր։ Բյուրատը այն ժամանակ իրենից դեռ ոչինչ չներկայացնող Թալյաթին թաքցրեց իր տանը։ Եգիպտոսի հատուկ ծառայությունների աչքից ոչինչ չէր վրիպում, և այս երկրի բարձր կոմիսար Լորդ Քրոմերը բյուրատին պարտադրում է փախուստի մեջ գտնվող Թալյաթ Բեյին հանձնել իշխանություններին։ Լորդը սիրում և հարգում էր բյուրատին, դրա համար էլ իմանալով, որ հանցագործը նրա տանն է թաքնված, կտրուկ քայլերի չի դիմում, այլ ընդամենը բարեկամաբար հորդորում է շրջահայաց լինել։ Բյուրատը ինքը մեծապես տուժել էր Համիդի վարչակարգից, և այդ նույն վարչակարգի կողմից հետապնդվող մարդը իրեն համակրելի է թվում։ Այդ դեպքում ինձ էլ նրա հետ հանցնեք, Համիդին լինում է բյուրատի պատասխանը։ Բյուրատի միամտության և ազնվության համար բարկացած Լորդը խորհուրդ է տալիս թուրքին 24 ժամվա մեջ փախցնել Կահիրեից։ Լորդը ուզում էր նաև ազատել իր գլուխը պատասխանատվությունից։ Սմբատը Թալյաթին գաղտնի հասցնում է Ալեքսանդրիա։ Այստեղ նրա համար սենյակ էր ապսպրված Արմենիա հյուրանոցում, այն պատկանում էր Ոմն Բլբուլյանի։ Թուրքին հանձնվում է նոր անձնագիր Անարկիրոս Փավլիդես անվամբ, քաղաքացիությունը հունահպատակ։ Ծպտված մուգ ակնոցներով մինչև աչքերը քաշած գլխարկով Մեհմեդ Թալյաթ Անարկիրոս Փավլիդեսը նստում է նավ և ողջ և առողջացնում Աթենք։ Շնորհիվ Ալեքսանդրա բնակ Կարապետ Միլոշյանի և ծագումով զեյթունցի Կահիրեա բնակ Սմբատ Բյուրատի։ Իրենց մարդասիրական արարքից գոհ այն բանից, որ Համիդի արյունոտ ձեռքերից փրկել են մի ընդդիմադրի, այդ գիշեր երկու հայերը հանգիստ քնում են։ Օրեր անց Աթենքի թերթերը գրում են, որ թուրքական դեսպանատունը եկել իր երկրում հետախուզման մեջ գտնվող Մեհմեդ Թալյաթ անունով մեկը և հայտնել, որ ինքը գաղտնի Եգիպտոս էր մեկնել հայրենասիրական մղումով, հայերի հեղափոխական գործունեության մասին տեղեկություններ հավաքելու և թուրք իշխանություններին հայտնելու նպատակով, և երթվել այսուհետև ևս հավատարմորեն ծառայել Բարեգութ Սուլթանին։ Բարեգութ արյունոտ Սուլթանի ներումը ճուշացավ։ Թալյաթի անունը հանվեց Համիդի սև ցուցակից։ Ընդամենը մի կորած մոլորած քաղաքի հերագրատան կառավարիչ Թալյաթը նշանակվեց Ադրիանապոլիսի, Էդիրնեի, Պոստ հերագրատների գլխավոր տնորեն։ Ինչ մտածեց կամ զգաց Բյուրատը այս հաղորդագրությունը կարդալով։
Բայց ժամանակը, ավելի ճիշտ դեպքերը, որ արձանագրվում են ժամանակի ընթացքում, այնուամենայնիվ ունեն կրկնվելու հատկություն։ Պատմության հաստափոր գրքերը եւ մեր կյանքը դրա բազմապատույցներ ունեն։ Այս դեպքից 9 տարի հետո 1909-ի ապրիլին Թալյաթը եւս մեկ անգամ կփրկվի վերահասմահից եւ կրկին նրա կյանքը կփրկվի հայի շնորհիվ։ Այս անգամ Գրիգոր Զոհրաբի։ Պարլամենտի նիստի ժամանակ երիտթուրքական իշխանության նկատմամբ Իթիլաֆի ձեռնարկած հեղաշրջման փորձն էր։ Երիտթուրք Թալյաթը իր բախտից նստած է լինում ոչ թե իր կուսակիցների կողքին, այլ օտարերկրյա թղթակիցների համար հատկացված մասում։ Ժողովին ներկա է լինում նաև Զոհրաբը և Սմբատ բյուրատի որդին Վաղինակը, որպես ֆրանսիական Մաթիեն Թերթի խմբագրի թարգմանիչ։ Այդ օրը Իթիհաթի անդամներից շատերն են սպանվում։ Զոհրաբը, չկորցնելով սառնասրտությունը, կայծակնային արագությամբ որոշում է Թալյաթին փրկելու պլանը։ Արբայտեր Ցայտունգ Թերթի թղթակցի գլխից հանում է գլխարկը և դնում Թալյաթի գլխին, ապա նրա թևը մտած շատ ինքնավստահ անցնում է դահլիճ ներխուժած զինվորների կողքով և կապիտանին ասում. «Ես Իթիլաֆական իրավաբան Զոհրաբն եմ, իսկ պարոնը հեր Բաբենկերն է, գերմանացի լրագրող»։ «Անցեք», լսվում է կապիտանի հրամանը։ Ավելին, այդ դեպքից հետո Զոհրաբը օրեր շառունակ Թալյաթին թաքցնում է իր տանը և սուլթանի պես պահում։ Շատ լավ տեղյակ լինելով, որպես թուրք նրա ստորության և վտանգավորության մասին, տեղյակ լինելով նաև Սմբատ բյուրատի հետ Կահիրեում տեղի ունեցած դեպքի մանրամասները։ Բայց հավանաբար միևնույն օթյակին պատկանելը ավելի զորավոր հանգամանք էր փաստաբան և նորավեպի մեծ վարպետ Գրիգոր Զոհրաբի համար։ Օսմանյան նախարարի այս երկրորդ փրկությանը հաջորդեց Ադանայի կոտորածը, հեղինակ Մեհմեդ Թալյաթ և ընկերներ։ Վերադառնանք բյուրատին։ Ադանայի կոտորածից հետո նա համարձակ հոդվածներ և խմբագրականներ գրեց իր հրատարակած գաղափար օրաթերթում։ «Դուք հրիք այս ոճիրը, որուն 30,000 անմեղ հայեր զոհգացին, ոճրագործներ, այլևս բավական է, հասկացանք ձեզ»։ Թերթը փակվեց։ Գրեց նաև հանրահայտ Ադանայի ողբը, ինչը մեզ ծանոթ է որպես երգ։ Թուրքական սահմանադրության հռչակումից հետո Եգիպտոսից վերադառնալով Պոլիս, բյուրատը ոչ միայն այստեղ վերահրատարակեց տարիներ առաջ Կահիրեում հիմնած Փյունիկը, հիմնեց գաղափար Թերթը և խմբագրեց հայատարտ թրքերենով Մանզումեի Էվքեր Բարբերականը, այլև ձեռնարկեց ֆունդամենտալ և մնայուն գործ՝ ժամանակակից Մատենաշարի հրատարակումը։ Այն շատ մեծ վայելում գտավ հայ հասարակության մեջ։ Բավական մեծ տպականակը խնդիր չէր, որպիսի ամեն հատոր անմիջապես սպառվի։ Կոմիտաս վարդապետը, բյուրատի այս գործը համարելով շատ կարևոր և հայապահպան մի նախաձեռնություն, քանի անգամ հորդորել է հրատարակչությունը տեղափոխել Թիֆլիս, հասկացնելով բյուրատին, որ Թուրքիան ապերախտ երկիր է։ Վարդապետին բյուրատը չլսեց, եթե լսեր գուցե և կկարողանար խուսափել 1915 թվականի ցեղասպանությունից։ Մատենաշարի գործը բյուրատը ձեռնարկել էր ավակ որդու Վաղինակի հետ։ Եվ հենց այս Մատենաշարի հետ կապված գործերով էլ Վաղինակը հայտնվում է Թիտանիկի վրա։ Նա մեկնում էր Ամերիկա, Բոստոն, Մատենաշարի հատորների վաճառքի շահավետ մի պայմանագիր կնքելու Զեյթուցիբի գրավաճառի հետ Գրիգոր Բոստանջան անունով։ Մոտ $6,000 աջողության գրքերը նախապես արդեն ուղարկել էր Հիրշկովիչ առաքման գրասենյակի միջոցով։ Հայության համար ստեղծագործ և համեմատաբար հանդարտ մի շրջան էր։ Ադանայից հետո թուրքերը կարծես հայերի վստահությունը շահելու համար հանգիստ պայմաններ էին ապահովել կյանքի և աշխատանքի համար։ Դա կտևի 2-3 տարի։ Այս շրջանում Սմբատը գրեց, հրատարակեց իր արժեքավոր պատմական նյութեր պարունակող գրքերը՝ «Ելթզե Պոմպան», «Սասունայի Ետք», «Ավարայրի Արծիվը» կամ «Վարդանանք», «Ազատության համար», «Արևելյան Խնդիր և Հայկական Հարցը», «Բանաստեղծություններ» և այլն և այլն։ Այս ժամանակ էր, երբ նրա որդին ճանապարհ ընկավ դեպի հեռավոր Ամերիկա։ 1912 թվականի
Մարտի 23-ին Orient Express-ը կամ Արևելյան ճեպընթացը վաղինակին հասցրեց ֆրանսիական Հավր նավահանգիստ, ապա կտրելով Լամանշը, նա իջավ Դովր անգլիական ափը, այստեղից երկաթուղով հասավ Մանչեսթեր, ապա Սաութհեմփտոն նավահանգիստ, և White Star Line շոգենավային ընկերության գրասենյակից ձեռք բերեց նախապես իր անգլաբնակ ծանոթների կողմից պատվիրված տոմսակը. Առավոտյան հյուրանոցից նավամատույց գնալու ճանապարհին վաղինակը մտավ Ռոյթեր գործակալություն և միևնույն բովանդակությամբ երկու հեռագիր ուղարկեց, մեկը Բոստոն գրավաճար Բոստանջանին, մյուսը Կոստաննուպոլիս հորը Սմբատ Բյուրատին Ցպահանջ. Մեկնում եմ այսօր ժամը 11-ին Թիտանիկով. 11:05 Թիտանիկը բարձրացրեց խարիսխը և ուղություն վերցրեց դեպի Նյու Յորք. Վաղինակը երջանիկ էր, աշխարհի ամենից մեծ նավի վրա լինելով և անշուշտ Ամերիկայում սպասվելիք խիստ շահավետ գործարքի առիթով. Մանչեսթրի հանրահայտ նորաձևության տներից մեկում ձեռք բերված ամերիկյան ոճի հագուստով, ծխամուրջ ատամների արանքում կամ նավի միայնակ գեղեցկուհի ուղևորների հետ պարելիս նա իրեն զգում էր ինչպես ձուկը ջրում, քանի դեռ իսկապես չէր հայտնվել ջրում. Բայց դեռ ապրիլի 10-ն էր և ոչ ոք չէր կարող երևակայել, թե ինչ է սպասվում Թիտանիկին. Վաղինակը արդեն մտերմացել էր իր սենեկագից մի ֆրանսացու հետ, ով մեկնում էր Ամերիկա տեր կանգնելու իր մահամերձ անժարանք մորաքրոջ միլիոններին. Մորեն, այսպես էին կոչում ֆրանսացուն, նույնպես անչափ երջանիկ էր, իսկ ով չէր լինի. Բայց վրա հասավ ապրիլի 14-ի լույս 15-ի գիշերը, ժամը 1-ի մոտ մի ահռելի ձայն լսվեց. Վաղինակը համոզված էր, որ դա կացայի պայթյուն էր. Ինչևէ, Մորեի հետ նավազեց տախտակամած, իր առանցումը սկսված էր և տղամարդկանց փրկության գրեթե ոչ մի հույս չկար. Եվ երկու արդեն ընկերացած երիտասարդներ որոշեցին իրենց գլխիճարը տեսնել, խեղդվել, գոնե փրկվելու փորձ անելով, այլ ոչ թե սպասելով, մինչև նավը վերջնականապես կսուզվի. Վաղինակը իր անձնագիրը և ունեցած դրամը 43 ստերլինգ դրեց ռետինե ծրարի մեջ, կախեց պարանոցից ու նետվեց Ատլանտյանի սառը ջրերի մեջ. Ֆրանսիացին նույնպես, Մորեն լողալ էր սովորել Պիավե գետում Իտալիա, իսկ Վաղինակը քանի անգամ էր հաղթահարել Բոսֆորի ջրերը. Վերջին բանը, որ տեսավ Վաղինակ Բյուրատը, նավի վերջնական կործանումն էր. Մինչ հրաշք տեղի կունենար և ուշակորույս Վաղինակը կհայտնվեր փրկարար նավակում, Ռոյթերի տարածած հաղորդագրությունը այն մասին, որ Թիտանիկը կործանվել է, հասնում է նաև Պոլիս, և Վաղինակի հայրը, Սմբատը, հենց գործակալության շենքում կործնում է գիտակցությունը. Այս մասին պատմել եմ նախորդ անգամ. Հիմա վերադառնանք Ատլանտյան օվկիանոս, ոչ, արդեն Նյու Յորքի հիվանդանոց. 50-նանց սևազգեստ մի կին, բյուրատ-բյուրատ կանչելով բացում է հիվանդասենյակների դռները, գտնում է Վաղինակին, երջանկացած փաթաթվում է նրան և նույնությամբ հանձնում վերջինիս անձնագիրը և 43 ստերլինգը. Այդ կինը Նյու Յորքի 5-րդ ավենյուի 18 տան բնակչուհի Միսիս Աստորն էր, Թիտանիկի հայ ուղևորին փրկողը. Նրա ամուսինը զոհվել էր նույն այդ աղետի ժամանակ, բայց նա սիրտ էր ունեցել փրկարար նավակի մեջ առնելու մեռնող մի երիտասարդի, նավակի վախեցած և չարացած ուղևորներին խաբելով, թե նա իր որդին է, և թույլ չի տա, որ որդին էլ հոր նման ջրասույզ լինի իրեն միայնակ և դժբախտ թողնելով. Վաղինակ Բյուրատը հաջողակ մարդ էր, սա առաջին դեպքը չէր, որ նա չոր էր դուրս գալիս արկածներից, չնայած այս անգամ մի լավ թրջվել էր, բայց մեծ հաշվով չոր էր մնացել. Շոտով նա իմացավ, որ իր բիզնեսը մեծ քայլերով առաջադիմում է Բոստոնում. Մինչ ինքը կենաց և մահու պայքար էր տալիս ալիքների հետ, ժամանակակից մատենաշարի հատորները արագորեն սպառվում էին գրախանութներից. Ամերիկահայությունը հետաքրքրված էր ազգային գրականությամբ և պատմագրությամբ. Ամերիկյան ոտեսականից Վաղինակ Բյուրատը շահեց $3,620 գրքերի վաճառքից և $200 էր օգնություն ստացավ White Star Line-ի կողմից. Հրաշալի հաջողություն. Բայց Ամերիկան աչքիս փուշ էր երևում, գրում է Վաղինակը. Նա վերադարձավ Պոլիս, որ հետ հրատարակչական մեծ ծրագրեր իրականացնելու, նաև այլևս նավ չնստելու ներքին մի որոշմամբ. Հրատարակչական գործը առաջադիմեց, բայց Վաղինակը ստիպված էր մեկ անգամ էլ նավ նստել, այս անգամ իր ընտանիքով. Նավը նույն թտարով սկսվող անուն ուներ, Տրանսիլվանիա, բայց շարժվում էր այլ ուղությամբ, դեպի խորհրդային միություն, Հայաստան. Գյուղ Գառնի, Երևանի Արաբկիր 6-րդ փողոց, ապա Մալացիա թաղամաս.
Այս հասցեները դառնալու էին բյուրատների կյանքի նոր, բայց ցավոք ոչ մշտական հանգրվանները։ Վաղինակի աչքի փուշը դարձած Ամերիկան իր մահից հետո 1970-ականներին դառնալու էր նոր երազանքների և նոր հույսերի երկիր իր ժառանգների համար։ Բայց մինչ հայրենադարձությունը դեռ շատ բան պիտի անցներ բյուրատների ընտանիքի գլխով, բավական է միայն 1915 թվականը։ Ապրիլի 24-ին հայր և որդի Սմբատը և Վաղինակը գնացին Խասկյուղին ավամատույցի սրճարան։ Սմբատը անտանելի ծանր հոգեվիճակի մեջ էր, մատուցողը երկու սուրճ և նարգիլե բերեց։ Սմբատը Վաղինակին խնդրեց բացել ծովին նայող պատուհանը, ասելով, թե գուցե դա ծովի օդ շնչելու իր վերջին հնարավորությունն է, և չսխալվեց։ Սմբատի խոսելը չէր գալիս, նա տեղյակ էր արդեն լուսադեմին կատարված համատարած ձերբակալությունների մասին։ Քիչ անց ներս մտան երկու թուրքեր և սրճարանատիրոջից հարցրին, թե որ մեկն է Սմբատ բյուրատը։ Սրճարանատերը պատասխանեց, որ չի ճանաչում։ «Ես եմ», լսվեց Սմբատի ձայնը։ Նրան քաղ բանդարկյալների քարավանով ակսորեցին «Այաշ»։ 1915 թվական 9 մայիսի «Այաշ»։ Իմ խիղճս հանգիստ է։ 1915 թվական 12 մայիսի «Սիրելի ամուսինս և սրտահատոր զավակներս Վաղինակ և Հայկ Լևոն, առողջ եմ և կհուսամ, որ արդարությունը Երևան կել է և ես կազատվեմ. Զավակներս, խեղճ և աչքից զրկված մայրիկին մխիթարեք, իմ ամբողջ ցավը և հոգսը նրա համար է. Շատ լավ գիտեմ, որ արդարությունս ուշ կամ կանուխ Երևան գալով անմեղությունս պիտի հաստատվի». Բյուրատը օրհասական պահին հույս ուներ, թե իր զոհաբերությունը ցույց տրված Թալյաթին և Թուրքիո սահմանադրությանը պիտի գնահատվի և մի վերջին փորձ է անում արթնացնելու ներքին գործոց նախարարի հիշողությունը և խիղճը. «Փաշա, չէի կարծեր, թե կյանքդ փրկողին դեպի մահ կուղարկես. Սա ազնվություն չէ»։ Օգոստոսին Սմբատ բյուրատը սպանվեց. «Եթե չսթափվինք, չթոթափինք անտարբերության փոշին, եթե չշաժվինք, չգործենք մեր իսկ ձեռքերով, մեր գերեզմանը փորած պիտի լանք և կկնքենք մեր գերեզմանին կափարիչը. Եվրոպան բարենորոգումներուն աչքը, հայ ազգը բարենորոգումներուն բազուկը, ահա մեր հավատամքը. Հույսով կրվեցանք և նահատակվեցանք, հավատքով գործեցինք, որպեսի դրախտի մվերացենք երկրավոր այն դրախտը, որ Հայաստան կկոչվի»։ Սա մի հատված է 1914 թվականին Թեոդիկին գրած Սմբատ բյուրատի նամակից. «Եվրոպան բարենորոգումների աչք, իսկ Հայաստանը բազուկ», այսինքն միջոց։ Միջոց ուրիշի կամքի ցանկության իրականացման համար, թեկուզև դրական ցանկության բարենորոգումների, բայց այնուամենայնիվ միջոց։ Հայրին չհաջողվեց դրախտի վերածել Հայաստանը, և թուրքերը այն վերածեցին դժողքի։ Հոր նահատակությունից 3 տարի անց, 1919 մարտի 27-ին, Վաղինակը զսպելով ներքին լարումը և հույզերը գնում է Այաշ, մտնում այն շենքը, որ 1915-ին վերացված էր բանտի։ Պատերն ամբողջովին ծածկված էին մեր անմահ նահատակների գրություններով։ Հորը ձեռքով գրված էր. «Այո, վստահ եմ, որ մենք սպանվելու ենք, սակայն այս պատերազմի վախճանը հայտնի է. Թուրքը շատ բան պիտի կորցնե, հայ ազգը չի պիտի մեռնի»։ 1915 թվական օգոստոս 14, Այաշ։ Թուրքը ոչինչ էլ չկործրեց, հակառակը շահեց տարածքներ, ժառանգեց իր հետ ոչ մի կապ չունեցող հայկական քաղաքակրթությունը, գեղեցկացրեց իր ցեղը արևանգված և բռնի մահմեդականացված հայերի և հայուհիների շնորհիվ, և վերջապես կերտեց ու ամրապնդեց այն, ինչի մասին երազում էր թուրքական պետությունը։ Եվ ամենակարևորը, իր սերունների մեջ սերմանեց ինքնագնահատականի և ազգային պատկառանքի մեծ զգացում, թեկուզ սարքովի։ Բայց դարասկզբին հորինված սուտը տասնամյակների ընթացքում նոր սերունների գլխում դրոշվեց որպես միակ ճշմարտություն, իսկ իր բնորանի վրա հազարամյակներ ապրած և ստեղծագործած հայերը մնացին ձեռնուն այն, կամ էլ ընդհանրապես չմնացին։ Թուրքը շատ բան պիտի կորցնե, հայ ազգը
չի պիտի մեռնի։ 1915 թվականի օգոստոսի 14-ին Այաշի բանդի պատերին այս տողը գրելով ինչ նկատի ուներ Բյուրատը և ամենակարևորը երբ նկատի ուներ։ Մահից առաջ որդիներին ուղաց նրա միակ խնդրանքն էր. «Զիս մի խորհեք, ձեռագրերս փրկեցեք»։ Չէ՞ որ այդ ձեռագրերի մեջ հայ ժողովրդի պատմության վավերագրություններն էին, բացառիկ պատմագիտական արժեք ներկայացնող տվյալներ և իրողություններ։ Վաղինակը փրկեց դրանք կաշառքով, փրկեց նաև հայ կյանքի բազմաթիվ կարևոր և հուզիչ դրվագներ, որ տեղի էին ունեցել ցեղասպանությունից առաջ և հետո։ Թերևս ամենից բացառիկը Թսպեհի պատմությունն է։ 1942 թվականին Վաղինակը Արամյան դպրոցի ուսուցիչ էր Ռաքա գյուղաքաղաքում, Սիրիա, նախկինում թուրքական հպատակության տարածք։ Նոյեմբերի 16-ին հրավիրվում է Թախլա գյուղի Շեյխի տուն Բայրամի տոնի առիթով։ Այդ օրը Շեյխը նաև բանակցելու էր Վաղինակի հետ, որդուն ֆրանսերեն սովորեցնելու հարցի շուրջ։ Հրավիրված էին նաև այլ հյուրեր, նաև ֆրանսացի մի կապիտան։ Ճաշից հետո հրամցվեց լեղի սուրճ, ինչպես գրում է Վաղինակ Բյուրատը։ Սրճախմության ժամանակ Վաղինակը նկատեց, որ Շեյխ Ահմադ Էլ-Խալաֆը ձեռքի մեջ տենդագին մի թսպեհ էր շարժում, խնդրեց այն և ինքը սկսեց համրել 50 զույգ էին։ Զարմանալին այն էր, որ այդ հատիկները ոչ սատ էին և ոչ ձիթապտղի կուտերեն շինված էին, ռեդինին մանկակուղ, կարծես չորցված մսի բեկորները լային։ Շեյխին դառնալով հարցուցի, թե ինչեն պատրաստված է այս թսպեհը, Շեյխ Ահմադ Էլ-Խալաֆի դեմքը զվարթացավ, աչքերը սկսան վարվիլ և ինձ դառնալով ասավ. «Այս թե սպիհը, քանի շարժեմ, կարծես կերի դասարթանամ, նոր կյանք կուգա վրաս, իմ նախկին արկածներով լեցուն կյանքս կվերիշեմ. Այս հատիկները իմ սիրած ու վայելած հուրիներու, հրեշտակատեսիլ 50 աղջիկներու ստինքներից են, հաճույքիս և հիշատակի համար անոնցմ է այս թե սպիհը շինել տվածը»։ Արյունը սարեցավ երակներուս մեջ, աչքերս մտնեցան, կերածս հացը կթես բերնես ելավ, ամբողջ գիշեր մղձավանջային նոպաներում մեջ չարչրվեցա, մինչև լույս մտասևերումս Շեյխին դժոխային գործներ, ինչպես էր մտահղացել այսպիսի անօրինական ոչիր։ Հայկական տարագրության շատ ու շատ եղերական դրվագներ լսած էի մանավանդ Տիգրանակերտ քաղաքի և շրջակա գյուղերու մեջ տեղի ունեցած անլուր և դժոխային ոչիրները, կմտածեի վրեժի մասին։ Եվ Վաղինակ Բյուրատը լուծեց վրեժը իր երկու ընկերների հետ։ Ճաշկերույթից 3 օր անց եկավ Շեյխի տուն, նախապես իմանալով, որ նա մենակ է իր սպասավորի հետ։ Իր այցի նպատակը նա բացատրեց Շեյխի որդու հետ ֆրանսերեն պարապմունքները արդեն սկսելու անհրաժեշտությամբ։ Իբր չգիտեր, որ նա մի քանի օրով մեկնել էր գյուղից։ Երկու ընկերները արտակնոց տանելով խեղդամահարին սպասավորին, իսկ հետո էլ Շեյխին։ Նրա ձեռքին թսպեհն էր։ Երիտասարդները այն վերցրին և հեռացան։ Այդպես էլ ոստիկանները չկարողացան պարզել այդ սպանության դրդապատճառը, չէ՞ որ ոչինչ գողացված չէր ոսկեղենով և անգին գոհարեղենով լեցուն այդ տնից։ Մեկ տարի անց Վաղինակը թսպեհը անցնեց Բեյրութի Կիլիկիո կաթողիկոսական տեղակալ Եղիշե Կարոյանին և Խադ Աչապահյանին։ Նույն կիրակի աստվածածնի տոնին սուրբ պատարակ և հոգեհանգիստ մատուցվեց նաև նահատակ այդ կանանցի շատակին և Բեյրութի հայկական մայր տաճարի նահատակած մատուրի մեջ իր պահ դրվեց թսպեհը։ Իսկ մարդասպանության համար Կարոյան սրբազանը Վաղինակին ասաց. «Աստծո չրածը դուն է սրեր, երիցս ներված ես»։ Շեյխի սպանությունից 5 տարի անց Վաղինակ ընտանիքով եկավ Հայաստան։ Նախ ապրեց Գառնիում, ապա Երևանում, Նոր Արաբկիր, հետո էլ Մալաթիա թաղամասում։ Երևի կլինեն մարդիկ, ովքեր դեռ հիշում են նրան, նաև հիշում են, որ թաղի չարաճիչի երեխեքը Վաղինակի ետևից կանչում էին «Թիտանիկ, Թիտանիկ»։ Նա մահացավ այստեղ 86 տարեկան հասակում 1972-ին, որդին Սմբատը տիկնոջ Սեդայի և երկու որդիների Վարուժանի և Հայկի հետ տարագրվեց Ամերիկա։ Փառք Աստծո, ողջ և առողջ են։ Իսկ Վաղինակի կրտսեր եղբայրը, այսինքն Սմբատ Բյուրատի մյուս որդին, ով ծնվել էր Կիլիկիայի Մարաշ քաղաքի բանտում, ճակատագրի հեգնանքով իր մահկանացում կնքեց նորից բանտում, այս անգամ խորհրդային 1952-ին։ Նա դատապարտվել էր սովետական իշխանությունների մասին ավել պակաս խոսելու համար։ Այսպիսին էր 1915 թվականին սպանված զեյթունցի հասարակական գործիչ, գրող
և մանկավար Սմբատ բյուրատի և նրա ընտանիքի պատմությունը։